Աներևակայելի գեղեցիկ և տխուր հեքիաթ, որը ծնվել է հին հունական դիցաբանության խորքերում։ Խոսքը նարգիս ծաղկի ստեղծման առեղծվածային լեգենդի մասին է։ Անտիկ անտառներում ապրում էր մի երիտասարդ որսորդ, Նարկիսոս անունով, ում գեղեցկությունը այնքան շլացուցիչ էր, որ անգամ աստվածներն էին հիանում նրանով։ Անտառի բոլոր հավերժահարսերը սիրահարված էին նրան, բայց երիտասարդի սիրտը սառն էր, ինչպես լեռնային բյուրեղը։ Երբ գեղեցկուհի Էխոն խոստովանեց իր սերը, Նարկիսոսը արհամարհեց և մերժեց նրան, թողնելով, որ հավերժահարսը հալվի վշտից և վերածվի միայն լեռնային արձագանքի։ Տեսնելով այս անտարբերությունը, արդարադատության աստվածուհի Նեմեսիսը որոշեց պատժել Գորոս պատանուն։ Մի շոգ օր, երբ Նարկիսոսը կռացավ վճիտ աղբյուրի վրա ջուր խմելու, նա ջրի հայելու մեջ առաջին անգամ տեսավ իր իսկ արտացոլանքը և անմիջապես սիրահարվեց դրան։ Նա այնքան էր հմայված այդ անհասանելի գեղեցկությամբ, որ չէր կարողանում կտրել հայացքը և օրեր շարունակ մնաց ափին կանգնած։ Ի վերջո նա հալվեց այդ անպատասխան սիրուց և նրա մարմնի փոխարեն աճեց մի նրբագեղ և սպիտակ ծաղիկ, որը միշտ խոնարհում է գլուխը, կարծես հավերժ փնտրելով իր արտացոլանքը ջրերի մեջ։ Այս հեքիաթը ապացուցում է, որ ինքնասիրահարվածությունը կարող է դառնալ ամենագեղեցիկ, բայց և ամենադաժան թակարդը։